Եթերում նահատապանի լրատվական թողարկումն է օրվա լուրերի առավել ամփոփ տեղեկատվությամբ։ Ստուդիայում է Անուշ Դանիելյանը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտաքին գործերի նախարար Նայիր Ռամելքումյանը հունիսի 6-ին աշխատանքային այցով կմեկնի Մոսկվա։ Այս ընթացքում արտաքին գործերի նախարար Ռամելքումյանը հանդիպումներ կունենա Ռուսաստանի Դաշնության քաղաքական գործիչների, Ռուսաստանից ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահի, ինչպես նաև Մոսկվայի հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Հունիսի 5-ից 9-ը Նյու Յորքում տեղի կունենա միավորված ազգերի կազմակերպության գլխավոր ասամբլեայի հատուկ նիստը, կանայք 2000 թվականում գենդերային հավասարություն, զարգացում և խաղաղություն 21-րդ դարի համար որագրով։ Նիստը կդիտարկի ազգային կառավարությունների ստանձնած պարտականությունների ծավալը և կգնահատի կանանց 4-րդ համաշխարհային համաժողովին ընդունված Պեկինյան գործողությունների ծրագրի իրականացման պահից տեղի ունեցած առաջընթացը։ Նիստին մասնակցում է նաև Հայաստանի պաշտոնական պատվիրակությունը ազգային ժողովի պատգամավոր Հրանուշ Հակոբյանի գլխավորությամբ։ Ինչպես արդեն հաղորդվել է, հունիսի 3-ին քնչական մեկուսարանից ազատ է արձակվել հոկտեմբերի 27-ի ահաբեկչության օժանդակելու մեջ մեղադրվող լրագրող Նաիրի Բադալյանը, որի նկատմամբ խափանման միջոց կալանքը փոխվել է չհեռանալու մասին ստորագրությամբ։ Հիշեցնեմ, որ ավելի վաղ նույն հիմքով կալանքից ազատվել էր նաև Հայաստանի ազգային հեռուստատեսության գործադիր տնօրենի տեղակալ Հարություն Հարությունյանը։ Այսօր ազատ արձակվեց նաև ահաբեկչական ակտին դրդելու մեջ մեղադրվող ազգային ժողովի պատգամավոր Մուշեղ Մովսիսյանը։ Հունիսի 5-ի երեկոյան Երևանի Նուբարաշենի թիվ 1 քնչական մեկուսարանից ազատ արձակվեց հոկտեմբերի 27-ի գործով մեղադրյալ ազգային ժողովի պատգամավոր Մուշեղ Մովսիսյանը, որը մեղադրվում է ահաբեկչական ակտին դրդելու մեջ։ Մովսիսյանին մեկուսարանի մոտ դիմավորելու են եկել նրա ազգականները, ազգային ժողովի մի շարք պատգամավորներ, մասնավորապես պատգամավոր Աղասի Արշակյանը, ողջունելով Մովսիսյանին ասաց. «Այդ շորշոփի տակ եկան, խապեցին, տարան»։ Իսկ Մովսիսյանի պաշտպան Կրոմեր Գրիգորյանը նշեց, որ Մովսիսյանին կալանելը ի սկզբանե սխալ էր։ Համոզված եմ, որ մեղադրանք առաջադրված անհիմն է, ժամանակին չի ստուգվել նաև ունան ցուցմունքը, եթե ժամանակին պատշաճ կարգով ստուգվեր, ապա այժմ պատգամավոր չէր ձերբակալվի, մեղադրանք չէր առաջադրվի։ Լրագրողների այն հարցին, թե հնարավոր է արդյոք որ Մովսիսյանին կալանել էին քաղաքական դրդապատճառներով, Գրիգորյանը պատասխանեց։ Դրա այդ հարցերի պատասխանը ես կտամ քրգործի ողջ նյութերին ծանոթանալուց հետո և կիմանամ շարժարը թե Մուշեղ Մովսիսյանի ձերբակալելու։ Ինչու է Նաիրի Ունանյանը տվել Մուշեղ Մովսիսյանի անուն, իսկ հիմա հրաժարվում է ասելով, որ առնչություն չունի հոկտեմբերի 27-ի հետ։ Գրիգորյանն ընդգծեց, որ բարոյական վնասի փոխհատուցման պահանջներ կարող են ներկայացվել միայն իր պաշտպանյալի մասով գործը կարճելու դեպքում, գործի ողջ նյութերին ծանոթանալուց հետո։ Պաշտպանը նշեց, որ իր պաշտպանյալը մտադիր է շարունակել իր աշխատանքը որպես ազգային ժողովի պատգամավոր։ Մուշեղ Մովսիսյանը և նրան ուղեկցող անձինք մեկնեցին զինդատախազություն, որտեղ նրա նկատմամբ պետք է ընտրվեր նոր խափանման միջոց չհեռանալու մասին ստորագրություն։ Մյուսներ մինուս Վանո Սիրադեղյան դատավարությունը շարունակվում է այսօրվա դատավարական նիստում։ Գործով տուժող Կարեն Ռաֆայելյանի հայրը Մայիս Ռաֆայելյանը բացառեց, որ իր որդուն կարող էին մասնակից դարձնել Մոսկվա բնակ գործարար Սերժի Լավյանի մահափորձին։ Հունիսի 5-ի նիստում Մայիս Ռաֆայելյանը հայտնեց, որ իր որդին Կարեն Ռաֆայելյանը ներքին զորքերի վարչությունը գնացել օգնելու հայերի կողմից առևանգված մի ադրբեջանցու գտնելու հարցում։ Նա նախ դիմել է իր մանկության ընկեր ներքին զորքերի վարչության աշխատակից Նորայր Թադևոսյանին, ապա նաև վարչության հրամանատարի տեղակալ Արծրուն Մարգարյանին։ Սակայն ներքին զորքերում, ըստ Մայիս Ռաֆայելյանի, մոռացան ադրբեջանցի տղային և քննարկել են բոլորովին այլ հարցեր։ Ըստ Մայիս Ռաֆայելյանի, իր որդին իմանալով, որ իր ծանոթներից մեկը ինչ-որ ռուս բարձրաստիճան պաշտոնյայի ձեռք բերված կարևոր նշանակություն ունեցող սնդիկը մտադիր է վաճառել, թույլ չի տվել վաճառելան և խորհուրդ է տվել սնդիկը տալ Հայաստանին Ղարաբաղում պատերազմը։ Սնդիկի մասին ըստ ուժողի ներկայացուցչի իմացել են միայն ներքին զորքերի վարչության հրամանատարի տեղակալ Արծուն Մարգարյանը և ներքին զորքերի վարչության աշխատակից Նորայր Թադևոսյանը։ Ռաֆայելյանի պնդմամբ հենց այդ սնդիկի համար էլ իր տղայի հարցերը լուծել են։ Նշվեց նաև, որ Կարեն Ռաֆայելյանի և Արթուր Հովանեսյանի սպանությունից հետո Սերժի Լավյանի դեմ կատարված մահափորձի մանրամասների մասին իմացող բոլոր անձինք սպանվել են բացառությամբ Վահրամ Քամալյանի, որը փախել է Ամերիկա։ Մայիս Ռաֆայելյանը պատմեց նաև ներքին գործերի նախարար Վանո Սիրադեղյանի հետ իր ունեցած ուղղակի կամ անուղղակի շփումների մասին կապված որդու անհետացման հետ։ Սիրադեղյանը հայտնել է, թե իբր Ռաֆայելյանի որդին գտնվում է Բուղարիայում և ասել. «Մի 50,000 դոլարի հաշիվ կա նաև, բայց ոչինչ, այդ բոլորը կհարթվի»։ Մայիս Ռաֆայելյանը պատահական չհամարեց իրեն անծանոթ անձի կողմից իր որդուն վերադարձնելու դիմաց նույնչափ գումար պահանջելը։
Իսկ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Արկադի Ղուկասյանի դեմ մահապորձի հետաքննության ընթացքին ծանոթանալու նպատակով օրերս Լեռնային Ղարաբաղում էր գտնվում իրավապաշտպանների մի խումբ Երևանից, որոնք ներկայացնում էին Քաղաքացիական Հասարակության Զարգացում Միությունը և Ընդդեմ Իրավական Բռնության Հիմնադրամը։ Ըստ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Արտաքին Գործերի Նախարարության տեղեկատվական և վերլուծական վարչության հաղորդման կայացել են հանդիպումներ վարչապետ Անուշ Ավանդանելյանի, գլխավոր դատախազ Մավր Ղուկասյանի, քննիչների և մեղադրյալների պաշտպանների հետ։ Խմբին թույլատրվել է տեսակցել 16 ձերբակալվածների հետ, զրուցել նրանցից 14-ի հետ։ Իրավապաշտպաններին ուղեկցում էր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գլխավոր դատախազը, որը արձանագրում էր մեղադրյալների խնդրանքները և բողոքները։ Ըստ հաղորդագրության, բոլոր ձերբակալվածները ժխտում են իրենց վրա ֆիզիկական ներգործության մեթոդների կիրառումը։ Շարունակում ենք հրատվությունը։ Համաշխարհային բանկի Հայաստանի, Վրաստանի և Ադրբեջանի գծով տարածաշրջանային տնօրեն Ջուդի Օքոնորը որոշ հիասթափություն արտահայտեց Հայաստանում տնտեսական բարեփոխումների դանդաղ ընթացքի առնչությամբ, հատուկ ուշադրություն դարձնելով աղքատության մակարդակին հանրապետությունում։ Նա նշեց, որ բանակցությունները երկրի նախագահի և վարչապետի հետ ցույց տվեցին, որ կառավարությունը մտադիր է բոլոր ջանքերը գործադրել այդ խնդիրների լուծման համար, իսկ համաշխարհային բանկը աջակցել դրան։ Բաշխիչ էլեկտրացանցերի սեփականաշնորհումը անփոփոխ պայման է մնում Հայաստանին ինչպես կառուցվածքային վերափոխումների ՍԱԿ 3 վարկի 4-րդ տրանշի, այնպես էլ ՍԱԿ 4 վարկի տրամադրման համար։ Ըստ Համաշխարհային բանկի Հայաստանի, Վրաստանի և Ադրբեջանի գծով տարածաշրջանային տնօրեն Ջուդի Օքոնորի, ՍԱԿ 3-4-րդ տրանշը կհատկացվի սեփականաշնորհման մրցույթի արդյունքների անփոփումից հետո։ Դրանից է կախված նաև ՍԱԿ 4-րդի հատկացումը։ Ժամկետների առնչությամբ Օքոնորը հայտնեց, որ գրաֆիկը որոշված է, բայց կարող է անիրատեսական լինել, քանի որ որոշ դիրքեր կան, որոնք դուրս են կառավարության վերահսկողությունից, մասնավորապես ազգային ժողովի դիրքորոշումը։ Օքոնորը որոշ հիասթափություն արտահայտեց Հայաստանում տնտեսական բարեփոխումների դանդաղ ընթացքի առնչությամբ, հատուկ ուշադրություն դարձնելով աղքատության մակարդակին հանրապետությունում։ Նա նշեց, որ բանակցությունները երկրի նախագահի և վարչապետի հետ ցույց տվեցին, որ կառավարությունը մտադիր է բոլոր ջանքերը գործադրել այդ խնդիրների լուծման համար, իսկ համաշխարհային բանկը աջակցել դրան։ Սակայն ըստ Օքոնորի, ներդրումների համար անհրաժեշտ պայմանների ստեղծման համար կառավարությունը պետք է շատ լրջորեն աշխատի այդ խնդրի ուղղությամբ։ Նրա խոսքերով, պնդելով էլեկտրացանցերի սեփականաշնորհումը, Համաշխարհային բանկը պնդում է այն համաձայնությունների կատարումը, որոնք նախատեսված են Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից ներկայացված ծրագրերում։ Օքոնորը հայտնեց նաև, որ Համաշխարհային բանկը մտադիր է աջակցել տարածաշրջանային ծրագրերին։ Արդեն նախանշված են համագործակցության մնագավառները՝ տրանսպորտ, տուրիզմ, առևտուր, մաքսային բարեփոխումներ և հեռահաղորդակցություն։ Հանրապետության մարզերում կատարված ուսումնասիրության արդյունքում քաղաքաշինական փաստաթղթերի պահանջների խախտումներ են արձանագրվել շինարարության տարբեր փուլերում գտնվող ավելի քան 5000 օբյեկտում։ Երևանում կատարված շինարարական աշխատանքների 30%-ը իրականացվել է առանց թույլտվության, Արարատի մարզում 85%-ը, Արագած Օդնում, Գեղարքունիքում և Կոտայքում 60%-ը։ Հետաքրքրական այն է, որ հաճախ քաղաքաշինական օրենքների և նորմերի կոպիտ խախտումներով են շինարարություն իրականացնում նաև միջազգային բարեգործական հասարակական կազմակերպությունները և հիմնադրամները, մասնավոր ընկերությունները։ Օրինակ, Փրկեք երեխաներին կազմակերպությունը մարզերում շինարարություն է իրականացնում առանց փորձակնություն անցած նախագծերի, որպես կանոն լիցենզիա չունեցող կազմակերպությունների և անհատների միջոցով։ Կոպիտի կողմից հեռախոսային մալուխի անցկացման աշխատանքները Տավուշում, Գեղարքունիքում և Լոռիում։ Նշենք, որ նման խախտումները հանգեցնում են օբյեկտների սեյսմակայության և ամորտիզացիոն ժամկետի նվազեցման, ինչպես նաև ջրագծերում ջրակորուստների մակարդակի աճի։ Շուտով Երևանի կենտրոնում Ալավերդյան փողոցում շահագործման կհանձնվի ևս մի նոր հյուրանոց։ Եվրոպա հյուրանոցի հիմնադիրները 4 ներդրողներ Հայաստանից, Ֆրանսիայից և Ամերիկա Միացյալ Նահանգներից շինարարական և այլ աշխատանքների համար ներդրել են մոտ 1 միլիոն դոլար։ Հյուրանոցի շինարարությունը գրեթե ավարտված է, սկսվել են ներքին հարդարման աշխատանքները։ Ռուշակեղենի տեղական շուկայի 80%-ը ներկայումս զբաղեցնում է ռուսական և ուկրաինական արտադրանքը, մնացածը հիմնականում իրանականն է, իսկ մոտ 120 լիցենզավորված հայկական ընկերությունների արտադրանքը նույն հայաստանյան շուկայում ավելի քան համեմատ տեղ է զբաղեցնում։ Նարինե Խաչատրյանի տեսանյութը։ Grand Candy հայ-ռուսական համատեղ ձեռնարկությունը, որը աշխատում է 1.5 ամսից քիչ ավելի, ներկայումս թողարկում է 109 տեսակի արտադրանք։ Վերջերս ձեռնարկությունը Ռուսաստան առաքեց կարամելի առաջին 55 տոննա խմբականակը։ Ըստ Grand Candy-ի ղեկավարության, հաջող իրացման դեպքում նախատեսվում է Մոսկվա առաքել 250-ից 300 տոննա արտադրանք։ Բացի այդ, շուտով ձեռնարկության արտադրանքը կառաքվի նաև Միացյալ Նահանգներ և Իրան։ Իրաքյան գործընկերների հետ բանակցություններ են վարվում մակարոնի մատակարարման վերաբերյալ։
Մինչ օրս ձեռնարկությունում իրականացվել են 1 միլիոն 900 դոլարի ներդրումներ, այդ թվում շինարարական աշխատանքների համար 435 000 դոլար։ Մինչև տարեվերջ ներդրումների ծավալը կկազմի մոտ 4 միլիոն դոլար։ Բաժնետոմսերի 17%-ը պատկանում է ռուսական Բրոբուս ֆիրմային, մնացածը Հրանտ Վարդանյանին, հայ հրուշակի բաժնետոմսերի 60%-ի սեփականատիրոջը։ Քանի որ հրուշակեղենի տեղական շուկայի 80%-ը ներկայումս զբաղեցնում է ռուսական եւ ուկրաինական արտադրանքը, մնացածը հիմնականում իրանականը, իսկ մոտ 120 լիցենզավորված հայկական ընկերությունների արտադրանքը նույն հայաստանյան շուկայում ավելի քան համեմատ է զբաղեցնում։ Տրամփ կենդին վարելով մրցունակ բների քաղաքականություն ներկայումս աշխատում է ոչ մեծ շահույթով։ Նշենք նաև, որ ձեռնարկությունում աշխատում է 625 մարդ, որոնց միջին աշխատավարձը կազմում է 15-ից 65 000 դրամ։ Իսկ Բենկալ հայկական արտադրական ձեռնարկություն Թամարա Սահմանափակ պատասխանատվության ընկերությունը մասնագիտանում է պահպաղակի արտադրության մեջ։ Նշենք, որ այն միջազգային սերտիֆիկացման կազմակերպության որակի սերտիֆիկատ ստացած հայաստանյան եզակի ձեռնարկություններից մեկն է։ 98 թվականին հիմնված Թամարա Սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը շուրջ 70 տեսակի արտադրանք իրացնում է Հայաստանի սահմաններից դուրս։ Ձեռնարկությունը, որը մասնագիտանում է պահպաղակի արտադրության մեջ, Հայաստանի այն եզակի ձեռնարկություններից է, որոնք ստացել է միջազգային սերտիֆիկացման կազմակերպության որակի սերտիֆիկատ։ Թամարայի գործադիր տնօրեն Բարիս Հովանեսյանի խոսքերով, նախորդ տարեվերջին սկսվել է գործարանի արտադրանքի արտահանումը Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Անցած մի քանի ամիսներին Կալիֆոռնիայի առաքվել շուրջ 100 տոննա պաղպաղակ։ Պաղպաղակի փորձնական խմբականակներ են առաքվել նաև Եվրոպա և մերձավոր արևելքի երկրներ։ Նախատեսվում է նաև Թամարայի արտադրատեսականու առաքում Ռուսաստանի Դաշնություն։ Ըստ ձեռնարկության գործադիր տնօրենի, մինչև տարեվերջ կհիմնվի նաև պատնամթերքի արտադրություն։ Այդ նպատակով Բանկին ներկայացրած բիզնես պլանը արդեն հավանության է արժանացել Լինսի հիմնադրամի կողմից։ Արտերկրի ստացված տեղեկատվություն. Թուրքիայի արևմուտքում գտնվող Էսքիշեհիր քաղաքից ոչ հեռու Սիվրիհիսար գավառում գտնվող Սուրբ Երրորդություն հայկական եկեղեցին կվերանորոգվի և կվերածվի թանգարանի։ Սիվրիհիսարի գավառապետ Ֆիդքրետ Ասլանը այս առիթով մասնավորապես հայտարարել է, որ տարիներ շարունակ այս շինության ոչ ոք չէր զբաղվում, ինչի հետևանքով այն հայտնվել է կիսավեր վիճակում։ Վերանորոգման աշխատանքները կսկսվեն այս տարի և կավարտվեն մինչև տարեվերջ։ Ըստ գավառապետի, եկեղեցու վերանորոգումը նաև պայմաններ կստեղծի տարածաշրջանում տուրիզմի զարգացման համար։ Ադրբեջանի անդիմադիր Մուսաֆատ կուսակցության քարտուղար Արիվ Հաջիևը հայտարարել է, որ ադրբեջանական անդիմությունը ընդունում է Եվրոխորհրդի առաջադրած պահանջները կապված Ադրբեջանում ընտրությունների մասին օրենքներում բարեփոխումներ կատարելու հետ։ Անդիմադիր ադրբեջանի ժողովրդական ճակատ, ժողովրդավարական կուսակցության, ազգային անկախության կուսակցության ներկայացուցիչները ևս համաձայնել են ադրբեջանի օրենսդրական դաշտում բարեփոխումներ անելու անհրաժեշտության հետ։ Իր հերթին ադրբեջանի պատերազմի և խաղաղության հարցերով ինստիտուտի աշխատակից Շահին Ռզաևը հայտարարել է, որ Եվրոխորհրդի Ադրբեջանի անդամության կասեցումը վիրավորական է Ադրբեջանի համար, քանի որ հարևան Հայաստանը ամենայն հավանականությամբ կընդունվի Եվրախորհուրդ։ Ըստ Ռզաևի, վտարված լինելով Եվրախորհրդից և հայտնվելով միջազգային քննադատության կրակի տակ, հնարավոր է, որ Ադրբեջանը վերանայի իր արևմտամետ դիրքորոշումը և կողմնորոշվի դեպի Ռուսաստան։ Կրասնոդարի երկրամասի անապայի շրջանում ընդհարումներ են տեղի ունեցել կազակների և տեղի հայ բնակչության միջև։ Օրեր առաջ կենցաղային վիճաբանության ժամանակ 13-ամյա հայ դեռահասը փայտով հարվածել է ծագումով գերմանացի 17-ամյա պատանու գլխին և հավանաբար ստացիոնար բուժումը ժամանակին չիրականացնելու պատճառով պատանին 2 օր անց մահացել է։ Այս միջադեպը առիթ է ծառայել կազակների համար, որոնք հրահրել են մի քանի ծեծ կրտուկ տեղի հայերի հետ։ Սակայն ըստ մեկնաբանների լարվածության հիմնական պատճառն այն է, որ այստեղ առևտուրը կենտրոնացած հայերի ձեռքում։ Այսօր աշխատանքային այցով Բաքուի ժամաներ Ռուսաստանի Դաշնության Սահմանապահ Դաշնային Ծառայության տնօրեն գեներալ գնդապետ Կոնստանտին Տոցկին։ Այս ընթացքում քննարկվելու են սահմանների պահպանության բնագավառում, ինչպես նաև մաքսանենգության դեմ պայքարի բնագավառում երկու երկրների համագործակցության հարցերը։ Սպասվում է, որ բանակցությունների արդյունքներով ստորագրվելու է ադրբեջանա-ռուսական համաձայնագիր սահմանապահ գերատեսչությունների համագործակցության և փոխգործունեության մասին։ Ուրուս Մարտանի շրջանի չեչենական Գեխա բնակավայրում Դաշնային ուժերի կողմից գերեվարվել է Դաշտային հրամանատար Վարայևը, որը կարող է մեղսակից լինել Գրոզնու քաղաքապետ Սուպիան Մահչայևի դեմ մահապորցին։ Ռուսաստանի Դաշնության նախագահի օգնական Սերգեյ Աստրժեմսկին հայտարարել է, որ առկա տեղեկատվությամբ Վարայևը ղեկավարում էր ներքին գործերի բաժնի պայթեցման գործողությունը Ուրուս Մարտանում, մասնակցել է Գրոզնու քաղաքագլխի դեմ մահապորցին։
Հակահրթիռային պաշտպանության համակարգի ստեղծման ԱՄՆ առաջարկները որևէ ձևով չեն խրախլի Ռուսաստանի Դաշնության պաշտպանունակությունը։ Այս մասին հայտարարել է Միացյալ Նահանգների նախագահ Բիլ Քլինթոնը, ելույթ ունենալով այսօր Ռուսաստանի Դաշնության Պետդումայի պատգամավորների առջև։ Քլինթոնը նշել է, որ 21-րդ դարի հաջողությունը կախված է Ռուսաստանի ժամանակակից ուժեղ և ժողովրդավարական պետություն դառնալուց, և իրենց երկրները դատապարտված չեն լինելու միմյանց հակառակորդներ, ասել է Բիլ Քլինթոնը, և ԱՄՆ-ն կցանկանա Ռուսաստանը տեսնել ուժեղ երկիր, որը կարող է պաշտպանել իր տարածքային ամբողջականությունը, պաշտպանել ռազմավարական կայունություն և իր ժողովրդին հնարավորություն տալ հասնելու բարգավաճման։ Քլինթոնի ելույթի ընթացքում մի քանի անգամ ընդհատել է ելույթը Պետդումայի փոխնախագահ Վլադիմիր Ժիրինովսկին։ Այսօր Իտալիա ժամանելուց առաջ իտալական մամուլին տված հարցազրույցում նախագահ Պուտինը ասել է, որ իր գլխավոր խնդիրն է վերացնել աղքատությունը և ստեղծել բարգավաճող պետություն։ Պուտինը նշել է, թե շուկայական հարաբերությունների և ժողովրդավարության սկզբունքները պետք է հարմարեցնել ռուսական իրողություններին։ Ռումինիան որոշում է ընդունել նախկին ԽՍՀՄ որոշ երկրների նկատմամբ վիզային ռեժիմ մտցնելու վերաբերյալ։ Մեղանչած, այսպես կոչված մեղանչած երկրների թվում են Հայաստանը, Ադրբեջանը, Բելարուսը, Ղազախստանը, Ղրղստանը, Տաջիկստանը և Թուրքմենստանը։ Միևնույն ժամանակ Մոլդովայի, Ռուսաստանի և Ուկրաինայի քաղաքացիները այսուհետ ևս կարող են այցելել Ռումինիա առանց որևէ վիզայի։ ԱՄՆ բարձրաստիճան պատվիրակության կազմում իր մոսկովյան այցի ընթացքում Միացյալ Նահանգների պետքարտուղար Մադլեն Օլբրայթը հայտարարել է, որ ԱՄՆ-ն չի ուսումնասիրում Հունաստանի նկատմամբ պատժամիջոցների օգտագործման հնարավորությունները։ Այս հայտարարությունը հաջորդել է ի պատասխան ԱՄՆ ահաբեկչության դեմ պայքարի ազգային կոմիտեի վերջին զեկույցին առնչվող հարցին, ուր նշվում է, որ Հունաստանը ըստ ամենայնի աջակցություն չի ցուցաբերում միջազգային ահաբեկչության դեմ պայքարի գործում և առաջարկվում է բավականաչափ խիստ պատժամիջոցներ կիրառել Հունաստանի նկատմամբ։ Այսքանն էին միջազգային մեր նորությունները։ Լրատվությունը շարունակում ենք մայրաքաղաքում կատարվող իրադարձությունների լուսաբանմամբ։ Ըստ մասնագետների կանխատեսումների 2010 թվականին ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտի ձեռնարկությունների համաշխարհային արտադրանքը իր ծավալով կհավասարվի մնացած ողջ արդյունաբերության ծավալին։ Հայկական ծրագրերի ղեկավար Աշոտ Խաչատրյանի փաստմամբ ներկայումս ինֆորմացիոն տեխնոլոգիաների գծով առաջատարը Միացյալ Նահանգներն են։ Նահանգների և Գերմանիայի միջև այդ ոլորտում առկա տարբերությունը նվազեցնելուն է միտված գերմանական ընկերությունների կողմից 5 տարով 50,000 մասնագետի Գերմանիա հրավիրելու չափազանց թանկարժեք ծրագիրը, որը սակայն հանդիպել է գերմանական կառավարության ընդդիմությանը։ Ըստ Խաչատրյանի, որը 4 հայկական ընկերությունների ղեկավարների հետ նախնական ծանոթության համար Գերմանիայի հրավիրվել վերջինիս կառավարության կողմից, հայաստանյան ընկերությունների ղեկավարները ևս դեմ են այս տարբերակին։ Հիմա մենք տեսանք, որ լրիվ լիարժեք խաղացող կարող ենք լինել այդ գերմանական շուկայում, այսինքն սկզբնական շրջանում իհարկե որպես կատարող, որպես պատվերներ ընդունող, բայց հետո կամաց-կամաց նաև ինքնուրույն խաղացող։ Այցի արդյունքները, ինչպես նշեց Խաչատրյանը, խոստումնալից են և մինչև տարեվերջ իրենք լուրջ առաջարկություններ են սպասում։ Գերմանական սպասվող պատվերն ընդունելու համար ինֆորմացիոն տեխնոլոգիաների հայկական ընկերությունները պատրաստվում են միավորվել։ Մոտակա շաբաթներում կլինի հիմնադիր համագումարը Հայաստանի ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների, որտեղ բոլոր գործող ձեռնարկությունները կհավաքվեն և կարող ենք այս բոլոր գործերը ավելի համակարգված անել։ Հունիսի 9-ից 12-ը Երևանում կանցկացվեն Շվեդիայի մշակույթի օրեր։ Միջոցառման շրջանակներում նորարար փորձարարական արվեստի կենտրոնում կբացվի շվեդ նկարիչ Օսկար Ռոյտերսվերդի անհավանական կերպարներ խորագրով ցուցահանդեսը։ Շվեդական երգերի կատարումով հանդես կգա երգիչ, դերասան և կինոռեժիսոր Վլադիմիր Դիկանսկին։ Կցուցադրվեն Սվենա Նյուկվիստի Ցուլը, Անդրես Գրյոնրուսի Ագնես Մեսիլիա, տարօրինակ պատմություն և Ինգմար Բերգմանի ամառային գիշերվա ժպիտները ֆիլմերը։ Հայաստանի գրողների միությունում կկայանա շվեդ քաղաքագետ Ստիկ Հադենյուսի շվեդական քաղաքականությունը 20-րդ դարում գրքի շնորհանդեսը։ Կանցկացվի նաև սեմինար նվիրված հայ-շվեդական կապերին։ Հունիսի 9-ին Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային թատրոնում կկայանա Միս Հայաստան 2000 գեղեցկության մրցույթի եզրափակիչ փուլը։ Ըստ մրցույթի կազմկոմիտեի նախագահ, Երևանի կամերային թատրոնի գեղարվեստական ղեկավար Արա Երնջակյանի, հոկտեմբերին Երևանում նախատեսվում է անցկացնել նաև 20-ից 100 տարեկան կանանց գեղեցկության մրցույթ։
Միս Հայաստան 2000 թվով 4-րդ գեղեցկության մրցույթին մասնակցելու են 17-ից 24 տարեկան 22 աղջիկներ, որոնք ներկայացնելու են Հայաստանի 3 մարզերը՝ Արմավիրի, Լոռու և Սյունիքի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը և Երևանը։ Այս տարվա մրցույթին ըստ ԿԱԶ կոմիտեի նախագահ Երևանի Կամերային թատրոնի գեղարվեստական ղեկավար Արա Երնջակյանի մասնակցելու են նաև Միս Հայաստան 1999 մրցույթի մասնակիցները, քանի որ այն հոկտեմբերի 27-ի ողբերգական իրադարձությունների պատճառով այդպես էլ չկայացավ։ Երնջակյանը հայտնեց, որ մրցույթին հրավիրված են միջազգային դիտորդներ Ռուսաստանից, Բելարուսից և Սլովակիայից, իսկ մրցույթի գլխավոր հովանավորն է Միկա Լիմիտեդ ընկերությունը։ Մրցույթի անցկացման օրը հունիսի 9-ին Օպերա և Բալետի ազգային թատրոնում կգործի մրցույթին մասնակցող աղջիկների դիմանկարների ցուցահանդեսը։ Երնջակյանը նշեց, որ մինչ օրս մրցույթի կազմակերպչական աշխատանքների համար ծախսվել է $6,900. Երնջակյանի խոսքերով նման մրցույթները կարևորվում են նաև մեկ այլ փաստով. Միջազգային ասպարեզում մեկ անգամ ևս շեշտվում է երկրի անունը, ինչպես դա եղավ 98 թվականին հանձինս Հայաստանի գեղեցկուհի Գոհար Հարությունյանի, որը դարձավ նաև ԱՊՀ գեղեցկուհի, իսկ 99 թվականին մասնակցելով Միս Եվրոպա 99 գեղեցկության մրցույթին ներկայացված 48 երկրների գեղեցկուհիների մեջ գրավեց 6-րդ տեղը։ Երնջակյանը հայտնեց նաև, որ հոկտեմբերին Երևանում նախատեսվում է անցկացնել 20-ից 100 տարեկան կանանց գեղեցկության մրցույթ, որի հաղթողը կմասնակցի միջազգային նմանատիպ մրցույթների։ Այսքանն էր այսօրվա մեր լրատվությունը, դուք դիտում էիք Նորանտապանի լրատվական թողարկումը և ձեզ հետ էր Անուշ Դանիելյանը։ Ցտեսություն, ի միջնորդ հանդիպում։